InterNews info-ով մենք շարունակում ենք պատասխանել ձեր հարցերին։ Վերջերս հաճախ հարցադրումներ էին անում ամուսնալուծության թեմայի վերաբերյալ, այսօր կանրադառնանք այդ թեմային։ Ամուսնալուծող զույգերը հաճախ են մեզ դիմում։ Առաջին բանը, իհարկե, մենք փորձում ենք արտադատական կարգով այդ հարցը կարգավորել, եթե գործը գնում է նրան, որ պարտադիր պետք է ամուսնալուծվեն, սակայն մենք դատարանի պես էլի իրենց ժամանակ ենք տրամադրում, ասում ենք, որ գնացեք, փորձեք հաշտությամբ այդ հարցը կարգավորել, բայց երբ հարցը հնարավոր չի կարգավորել հաշտության ձևով, ապա գործը անցնում է դատարան։ Ստեղ մի քանի տենց նախադեպային գործեր ունենք, որտեղ որ մայրը ուղղակի երեխաներին վերցրել տունը լքել է, բնականաբար չմտածելով այդքան հեռուն, որ երեխաներին դա կարող է վնասել, որ ինքը զրկված է եկամտի աղբյուրից, որ երկար ժամանակ չի կարող ապրել վարձով, ոչ տատիկ-պապիկ ունեն երեխաները, ոչ այլ հոգատար ձեռքեր։ Այդ դեպքում մենք էլի գործը բերեցինք նրան, որ մայրը գիտակցեց, որ երեխայի առավելագույն շահից չի բխում իր տնից փախնելը եւ երեխաներին այդպես անապագա թողնելը, եւ հաշտություն կնքվեց, որոշվեց տեսակցությունների ժամանակացույց, որոշվեց ալիմենտի չափ եւ որոշ չափով երեխաների անվտանգությունը դրանով ապահովվեց։ Մեկ այլ գործով հայրն էր թողել տունը հեռացել եւ փորձել էր ալիմենտներից խուսափել այսպես։ Ասեմ, որ ալիմենտների վճարի բռնագանձումը, կարելի ասել, ամենահեշտ դատերից մեկն է, որ դատարանը գրեթե միշտ բավարարում է, այնպես որ եթե մարդն այնքան անպատասխանատու է, որ փորձում է խուսափել իր երեխաներին վճարելու իր պարտականությունից, հաստատ շատ հեռու չի փախնի ինքը, իրան կգտնեն, կստիպեն, որ ինքը իր հայրական պարտականությունները կատարի։ Ուրեմն, երբ զույգը ամուսնանում է, որպես կանոն դա գրանցվում է ԶԱԳՍ-ում, ժողովրդի լեզու ասած ԶԱԳՍ, ԿԿԱԿ մարմնը պետական, եւ դա իր հետևանքներն է առաջացնում, մասնավորապես երբ որ զույգը ամուսնանում է այսօր, այսօրվանից սկսած նրանց բոլոր ձեռք բերված գույքը համարվում է համատեղ սեփական գույք։ Հետևաբար, եթե ամուսինը վարկ է վերցնում, այդ վարկի համար չի կարողանում վարկը մարել, այդ վարկի մարման պարտականությունը, այո, անցնում է տիկնոջը։ Այդպիսի մի հարց կար, որ արդյոք կինը պատասխանատու է իր ամուսնու վերցրած վարկի դիմաց, այո, պատասխանատվություն է կրում համապարփակ ձևով, այսինքն հավասարաչափ կինը իր ամուսնու վերցրած վարկի դիմաց պատասխանատու է նույն այն իրավական տրամաբանությամբ, որ ամուսնու ձեռք բերված գույքը հավասարապես համարվում է նաև կնոջ գույքը։ Երկրորդ հարցը վերաբերում է ամուսնալուծության դատական կարգին, ընտանեկան առնոս գրքի 16-րդ հոդվածով համաված կարգով։ Զույգը կարող է ամուսնալուծվել թե ԶԱԳՍ-ով, թե դատական կարգով։ Ուղղակի այստեղ մի ներփություն կա, որ 16-րդ հոդվածը նաև նշում է, որ եթե զույգը չի փորձել ատար դատական կարգով հարցը լուծել, ապա դատարանը կաշկանդված չէ նրանց հնարավորությունը ձեռնել 3 ամսյա ժամկետում հաշտություն կնքելու։ Այսինքն դատարանը զույգին բացատրում է հաշտարարության էությունը, դրա հետևանքները, եւ ասում է՝ գնացեք, 3 ամսվա ընթացքում մտածեք, հաշտվեք, եկեք իրար հետ հաշտություն կնքեք։ Դա ավելի ճիշտ է արտադատական կարգով հարցը լուծելը։ Եվ երրորդ ամենակարևոր գործոնը ամուսնալուծության մեջ համարում եմ երեխայի խնամքի հարցը։ Այսինքն, եթե զույգն ունի անչափահաս երեխաներ, որոնք որ այդքան հասուն չեն, որպեսզի իրենք ընտրությունը կատարեն, ում հետ մնան մոր կամ հոր, այդ դեպքում զույգը արդեն վիճում է, թե ում խնամակալության ներքո են գտնվելու երեխաները, ով է խնամելու, դաստիարակելու, կրթելու եւ մեծացնելու երեխաներին։ Այս դեպքում կարևոր դեր ունի հոգաբարձության մամին, որը պետական կառույց է, որը գալիս է տեղանություն է անում, ստում է հոգաբարձության մարմինը ստուգում է կենսապայմանները, ուսումնասիրում է ինչ պայմաններում են ապրում հայրը, ինչ պայմաններով կարող է ապրել մայրը, եւ արդյոք նրանք կարող են երեխայի առավելագույն շահից ելնելով նրան ապահովել անհոգ մանկություն։ Եվ որոշակի եզրակացություն է տալիս դատարանին, իհարկե միայն այդ եզրակացությունը հիմք չէ, բավարար ապացույց չէ, որպեսզի դատարանը որոշի հոգուտ հոր կամ հոգուտ մոր, բայց դա բոլոր փաստերի ընդհանուր համադրության ներքո գնահատելով դատարանը կայացնում է օբյեկտիվ որոշում։ Խորհուրդս նաև, որ զույգերը հանդուրժ են իրար, չամուսնալուծվեն այդքան շուտ, որովհետև դա խոսում է զույգի թույլ զույգ լինելու մասին, քանի որ դժվարությունները հաղթարելով զույգն ավելի ուժեղանում, ավելի ամրանում, այդ դժվարությունները նրանց կոպում են,
Ուղղակի լինում են շատ չարաշահումներ, երբ օրինակ տղամարդն այնքան չակերտավոր տղամարդ է, որ ձեռք է բարձրացնում կնոջ վրա, պարբերաբար բռնություն է գործադրում։ Այս դեպքում առաջարկում եմ ոստիկանություն կանչել, արձանագրել այդ պահերը, բռնության հետքերով դատաբժշկական փորձաքննություն անել, որպեսզի ամուսնալուծությունը առավել քան հիմնավոր լինի, որ չի կարող երեխան մեծանալ մի ընտանիքում, որտեղ տղամարդն այնքան տղամարդ չէ, որ պարբերաբար բռնություն է գործադրում կնոջ նկատմամբ։ Ի պաշտպանություն արական սերը ասեմ, որ հաճախ ամուսնալուծության պատճառ լինում է կնոջ դավաճանությունը, ոչ բարոյական վարվելակերպը, նրա ապրուստը, նրա առողջությանը չհետևելը, մասնավորապես ծխող, խմող, պարբերաբար երեխայի ներկայությամբ հայհոյող կամ սխալ հյուրեր ընդունող կինը, երբ տղամարդը աշխատավայրում է, իսկ կինը ամբողջ օրը սուրճի սեղաններով բոլոր հարևանների հետ, այսպես ասած, վատ օրինակ է ծառայում իր երեխային, դա էլ կարող է ամուսնալուծության պատճառ դառնալ, ելի կրկնեմ, երեխայի առավելագույն շահից ելնելով։ Այսինքն, երբ զույգն ամուսնալուծվում է, երեխայի խնամքի հարցը որոշում է դատական կարգով։ Այդպիսի լեգենդ կար ժամանակին, որ միշտ երեխաները մնում են մամայի մոտ, մամայի մոտ լավ կմեծանան, մաման ավելի հոգատար է, ամենայն հայրենիքով իգական սերի նկատմամբ, այդուհանդերձ միշտ չէ, որ երեխաների հոգատարությունը, միշտ չէ, որ երեխաների խնամքն ու հոգատարությունը պետք է տրվի մորը, եւ միշտ չէ, որ դատարանը այդպիսի վճռ է կայացնում հոգուտ մոր։ Այնպես որ մի ամուսնալուծվեք, հանդուրժող եղեք իրար նկատմամբ, սիրեք իրար, դա սահմանված է եւ սահմանադրությամբ եւ ընտանեկան օրենսգրքով, որ դա պարտադիր պայման է, քանի որ ընտանիքը դա հասարակության բջիջն է, որքան պինդ ու ամուր լինի ընտանիքը, անքան ուժեղ կլինի հասարակությունը։